Advance հետազոտական դրամաշնորային ծրագիրը ստեղծվել է 2020 թվականին այն նպատակով, որպեսզի Հայաստանում մենք նպաստենք STEM ուղղությունների զարգացմանը։ Եվ հանում ենք դա շատ հետաքրքիր նոր հայկական իրականության համար նոր ձևաչափով, հրավիրելով գիտական ղեկավարին արտասահմանից և ձևավորելով հետազոտական թիմը Հայաստանում։ Եվ նականաբար ֆինանսավորում տրամադրելով ծրագրերի ամբողջ տևողության համար, որը որտևում է մինչև 4 տարի։ Անցած տարվանից Advance ծրագիրը շատ մեծ առաջընթաց է ունեցել գալա ընտրիքից հետո, և մեր բոլոր դոնորների շնորհիվ մենք կարողացանք ծրագրերի քանակը զգալիորեն շատացնել։ Անցած տարի մենք խոսում ենք 2 ծրագրերի մասին, այս տարի ծրագրերի քանակը հասել է 10-ին արդեն, այսինքն 10 առաջատար գիտնական արտասահմանից արդեն ձևավորել է Հայաստանում նոր թիմեր։ 50 հայաստանյան գիտնականներ ներգրաված են այդ թիմերում և աշխատում են հավակնոտ հետազոտական ծրագրերի վրա։ Մենք ունեցել ենք մի շարք ակադեմիական կուրսեր, որոնք անցկացրել են մեր այդ գիտնականները դրսից հրավիրված հայաստանյան բուհերում։ Արդեն ունենք հոդվածների տպագրություն առաջատար գիտական ամսագրերում։ Մենք ունենք 10 կայացած ծրագիր և այսօր ձեզ կպատմենք 3-ի մասին։ Ես Fast Foundation-ի Advanced Research Grants Program-ի Computer Vision Team-ի անդամ եմ։ Ծրագրի նպատակն է ստեղծել դրոն, որը ստանալով կոորդինատներ, կգնա այդ կոորդինատներով, կհայտնաբերի արևային համակարգեր, կկատարի նրանց մոնիտորինգ, կգտնի նրանց վրայի վնասվածքները, կտեղեկացնի մեզ, թե որ հատվածում է կոնկրետ բանելի վրա այդ վնասվածքը, ինչ խորությամբ է, ինչ կարգի է, և հետ կվերադառնա իր սկզբնակը։ Մեր գիտական ղեկավարը պրոֆեսոր Սոս Աղայանն է, ով գտնվում է Միացյալ Նահանգներում, դասախոսում է Նյու Յորքի քաղաքային համալսարանում։ Ողջույն, պրոֆեսոր Աղայան։ Համակարգչային տեսողության ծրագրի դոնորներն են Սարգիս և Նունե Սեփեջաններ։ Բարևում ենք ձեզ և շնորհակալություն ենք հայտնում մեր և թիմի կողմից ձեր աջակցության համար, որի շնորհիվ թիմը կարողանում է իրականացնել իրենց հետազոտական աշխատանքը։ Բարեցեց, ես Մանուկյան Արամն եմ, սա մեր աշխատանքային մասնաշենքն է, մեր լաբորատորիան գտնվում է 3-րդ հարկում։ Նյութագիտություն ծրագրի հիմնական նպատակը ինքնատարածվող ռեակցիաների միջոցով ֆունկցիոնալ նանո կառուցվածքների ստացումն է տարբեր տեխնոլոգիական և կենսաբժշկական կիրառությունների համար։ Սինթեզի իրականացման մեթոդը առաջարկել է հենց ծրագրի ղեկավար պրոֆեսոր Մուկասյանը Նոթերդամի համալսարանից։ Մենք գտնվում ենք մագնիսական հետազոտությունների լաբորատորիայում, այստեղ մենք կատարում ենք 2 տիպի հետազոտություն։ Առաջինը տատանվող նմուշի մագնիսաչափով մենք ուսումնասիրում ենք նյութերի մագնիսական հատկությունները։ Երկրորդ հետազոտությունը սա մագնիսական տաքացման հետազոտությունն է։ Ինչով է կարևոր այս հետազոտությունը, փաստորեն սա մեթոդ է հարորակ ուռուցները քայքայելու։ Մենք համոզված ենք, որ Հայաստանի զարգացումը կարող է լինել միմիայն գիտատեխնոլոգիական հենքով։ Այս ծրագիրը ևս ունի իր անհատական դոնորը, առանց ում հնարավորություն չենք ունենա իրականացնել այս հետազոտությունը։ Ինքը նախընտրեց, որ իր անունը մենք չասենք, բայց ես առաջարկում եմ, որ մենք շնորհակալություն հայտնենք այս դոնորին և մեր բոլոր դոնորներին։ Բարև ձեզ, ես Մարիան Նիկողոսյանը, Fast Advance ծրագրի ավագ հետազոտող։ Մենք այս ծրագրի շրջանակներում ուսումնասիրում ենք հայկական տարբեր խաղողի սորտերի գենոմը, ու նաև մենք ուսումնասիրում ենք վայրի խաղողները։ Վայրի խաղողները նույնպես հիվանդանում են, ու կթել են, որ Հայաստանում կան այնպիսի նմուշներ, որոնք կայուն են այդ հիվանդություններին, ու մենք գենոմային մակարդակով ուզում ենք նկարագրենք, թե ինչու են նրանք կայուն այդ հիվանդություններին, գտնենք այն գենետիկական մարկերները, որոնք պատասխանատու են այդ կայունությանը, որը հետագայում կարող ենք օգտագործել տարբեր սելեկցիայի ծրագրեր մշակելու համար։ Ուրեմն մեր թիմի գիտական ղեկավարն է պրոֆեսոր Հանս Բինդերը, ինքն է։
Ինքը Գերմանիայի Լայպցիգի համալսարանից, հա? Այս էլ մեր Թոմաշն էր, ինքը մեզ միացել է մեր թիմին Չեխիայից։ Խաղը Հայաստանի համար մշակութային ու պատմական շատ կարևոր սիմվոլ է, ու այս ծրագիրը առաջին անգամ ուսումնասիրելու է հայկական խաղողների լայնամասշտաբ ամբողջական գենոմը։ Այս ծրագիրը եւ եւս մեկ ուրիշ հետազոտական ծրագիր մենք կարողանում ենք իրականացնել Ջո Բարնսի աջակցության շնորհիվ։ Hi Joe Barnes, thank you so much for all your support. Քանի որ ծրագիրը գինու հետազոտության հետակապած եւ պրոֆեսոր Հանս Բինդերը մեզ խոստացել է, որ մի բաժակ լավ գինենք վայելելու ծրագրերի վերջում, ծրագրի վերջում անհամբեր ակնկալում ենք դա, սպասում ենք արդյունքները ծրագրի։ Thank you.